Շնորհակալություն։ Շատ կարճ այդ հարցի պատասխանի հետ կապված իմ կարծիքը ասեմ, պարոն Զոլյան։ Դա տեղի կունենա այն պահին, երբ որ մասնագիտական հանրույթները կարողանան պատասխանատվություն ստանձնել իրենց մասնագիտության հեղինակության համար։ Լինի դա բժիշկ, քաղաքագետ, լրագրող, զբաղվեն և ապահովեն են նվազագույն չափանիշները, որը կապված է մասնագիտության հետ և հնարավոր չէ լինի նրանց փաթեթներով փողով գնել։ Հիմա գալով հարցին, երկու հարց եմ ուզում իրականում ձեզ ուղղել, պարոն Հակոբյան, առաջինը ռեսուրսների հետ կապված, ասացիք, որ ռեսուրսները միշտ պակաս են, և ձեր խոսքում նշեցիք նաև ֆինանսների նախարարության հետ բանակցությունների մասին, ազգային ժողովն է ուրեմն հաստատում բյուջեն, և ես ձեզ առաջարկում եմ նաև, եթե անհրաժեշտություն կա, այդ խոսակցությունը ներգրավել ազգային ժողովին, իդեմս ճյուղային հանձնաժողովի և ֆինանսական հանձնաժողովի, բայց այստեղ կարևոր նախապայման կա, այդ լրացուցիչ միջոցների տակ պետք է լինի կոնկրետ արդյունքներ և կոնկրետ չափանիշներ, որովհետև ձեր աշխատանքը իսկապես կարևոր է։ Հարցս վերաբերում է շատ պարզ մի օրենսդրական խախտման և դա վերացնելու հետ կապված քայլերին, որը այդքան էլ ռեսուրս չի պահանջում։ Պատահական հանդիպան ժամանակ ես ամիսներ առաջ ձեզ ասեցի, որ ամենօրյա ռեժիմով բազմաթիվ հեռուստաընկերություններ խախտում են Հայաստանի Հանրապետության օրհներգի մասին օրենքը, որով սահմանվում է, թե որով սահմանվում է, որ երկու անգամ պետք է եթեր տան օրհներգը, և այդ օրենքում ֆիքսված է, թե որն է օրհներգը։ Մինչդեռ իրենք ներկայացնում են օրհներգի իրենց մեկնաբանությունը, որը հակասում է օրենքին։ Դուք ասացիք, որ լիազորություն չունեք պատժելու, բայց խոսքը ամենևին պատժելու մասին չի։ Արդյոք հնարավոր չի այդ, որպես առաջին քայլ առնվազն, այդ հեռարձակողներին տեղեկացնել, և եթե չեն կարողանում համապատասխան չեն հիշոցով, ֆայլով գտնել ճիշտ օրհներգը, փոխանցել օրհներգը և հուշել, որ իրենք ամենօրյա ռեժիմով օրենք են խախտում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հա, մենք խոսել ենք, ցավոք, նորմը կա, բայց նորմի հետևանքները նշված չեն և որևէ պատիժ նախատեսված չէ, նույնիսկ նկատողություն, օրհներգը ընդհանրապես չի հարձակելու առավոտյան ժամը 6-ին և 2:24:00-ին, և նաև մեղեդի, այսպես ասեմ, երաշտության աղավան համար։ Սա զուտ օրենսդրական բացթողում է, և ենք այստեղ անելիք չունենք։ Ես ձեզ կարամ այսօր հասնեմ գրասենյակ և ուղարկեմ այն մեր խնդրանքը և պարզվամունները, որը մենք ուղարկել ենք այս տարվա հունվարին, երբ որ տհաճ միջադեպ եղավ հանրային հեռուստաընկերությունում օրհներգը չհնչեց, մենք առիթից օգտվելով ուղարկեցինք, հա, նաև հղումները տվեցինք այն երաշտության, որը կա, չեն անում և դրա իրանք ունեն, որտեղ որևէ պատիժ դրա համար չեն կրում, հա, և շատ ժամանակ բացատրում են, որտեղ իրանցը տեսալը սողական է, ասում են, որ այդ դասական հիմնի տակ միայն մենք ուզում ենք դա ավելի աշխուժացնենք, որ մարդիկ նայեն, որ երեխաները իրանց ձևով դա պատկերացնեն, մի քիչ մեջ իմպրովիզներ են անում, այսինքն իրանց կարծիքով նրանք շատ օգտակար գործ են անում, միգուցե խախտելով օրենքը։ Նորմեր պետք է լինեն, որպեսզի հեռուստաընկերությունները այդ նորմերը պահպանեն։ Առանց պատժիչ միջոցների, հա, միայն հիմնվելով իրանց գրագիտության կամ բարոյականության վրա չի գալի, սա առաջինը, բայց իմ համոզմունքն է, որ երեկոյան ժամը 24:00-ից պարտադիր հիմնի հնչեցնումը օրենքից պետք է հանվի։ Ես մի քանի անգամ դրա մասին ասել եմ։ Պարոն Հակոբյան, ես է տարբեր համոզմունքներ ունեմ, բայց պարտադիր չի, որ դա համընկնի օրենքի պահանջի հետ։ Եվ պարտադիր չի անգամ, որ օրենքը լավը լինի։ Ես կարող եմ անգամ օրենքի հետ չհամաձայնել, բայց քանի դեռ դա օրենք է, մենք դրա հետ հաշվի պետք է նստենք։ Ուստի այդ մասով գնենք, բայց ձեր այն ձևակերպման հետ համաձայն չեմ, թե իրենք իրավունք ունեն դա չանելու։ Իրականում իրենք իրավունք չունեն դա անելու, պարզապես դուք կամ որևէ մեկը լծակ չունի պատժիչ ձևով դրա դեմ առնելու, բայց գոնե թեկուս հանրության է տեղեկացնելու, որտեղ դրանից առաջ խոսում ենք, չէ՞, այդ հանրային կամ մասնագիտական հանրույթի կամ գործընկերային այդ ազդեցության վրա, որ պարտադիր չի ամեն ճիպոտով լինի, հա, այդ պատժիչ գործիքը միշտ չի, որ աշխատում է։ Հետևաբար ես շնորհակալ եմ, որ մի փորձ եղել է մեկ հեռուստաընկերության ընթացքում, բայց ես կարծում եմ, որ դրա մասին միգուցե ես մեր երկխոսությունն էլ առիթ է, պետք է տեղեկացնենք, որ ամենօրյա ռեժիմով օրենք են խախտում, իսկ երբ որ պահը կգա այդ օրենքը փոխելու և հնարավորություն տալու կամ բաց մեկնաբանել
թե ինչպես կարելի է ներկայացնել օրհներգը, թե օրհներգը մեկն է, յուրաքանչյուր երկրում օրհներգը մեկ պետք է լինի, դա օրհներգի ինտերպրետացիան այլ բան է։ Կամ ընդհանրապես կեսգիշերի դեպքում կամ չպարտադրել հերոստանգերությունը հերը, դա այլ թեմա է, հիմա օրենքի խախտման մասին ենք խոսում, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Դանելյան, ես ավելի էֆեկտիվ ճանապարհ եմ տենում, ավելի կարճ, որը կհանդիր այս խոսակցությունը ընդհանրապես, որովհետև ես 1.5 տարի լսում եմ դրա մասին տարբեր և պատգամավորներից, և հասարակության ներկայացուցիչներից, և կոմպոզիտորների միությունից, այդ կարճ ճանապարհը օրենսդրական փոփոխություններ մտցնելն է, որը ազգային ժողովի պրերոգատիվան է, և դա կարելի անել շատ արագ և որակյալ։